ինը անդամներից ներկայացումը ապահովված է։ Սկսենք ավագանու նիստը, ովքեր համաձայն են, ես խնդիր ունեմ այսօր կարգավորել, թող Հարգելի ավագանու անդամներ, այսօրվա նիստի օրակարգում ընդգրկված են հետևյալ հարցերը։ Ուզում եք առանձին կարգական ընթանալ կամ առանձին սկսենք։ Առաջինը մեկը դեկտեմբերի 18-ի 26-ին որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին հարցն է, երկրորդը գյուղնշանակության հողամասերի ժամանակավոր կառավարման փոխադարձ ծառայող տրամադրելու մասին հարցն է, հաջորդը հաջորդի միջոցով համայնքային սեփականություն հանդիսացող հողերի համայնքային հաջորդի վերաբերյալ է, հաջորդը ընդլայնման նպատակով հայտնի կամոր կենտրոնի հողերի կարգով հողամասի վաճառելու մասին, հաջորդը համայնքում գտնվող մի շարք հողամասեր համայնքային սեփականության ճանաչելու մասին, հաջորդը դեկտեմբերի 19-ի 123 որոշման փոփոխություն կատարելու մասին հարցն է, հաջորդը Գյուլենա Մարգարյանի, Դավիթ Խաչիկի Մարգարյանի, Ներսես Խաչիկի Մարգարյանի ընտանիքին բնական մոտարելու վերաբերյալ և վերջին հարցը հաջորդ նիստի գումարման ժամանակ որոշելու մասին հարցը։ Ուրեմն առաջինը 2025 թվականի դեկտեմբերի 15-ի 126 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին, վերաբերում է բյուջեի փոփոխություններ կատարելու վերաբերյալ հարցի վերաբերյալ զեկույցի Արմինե Խաչիկյանը։ Փոփոխություններ կատարվում միայն ծախսային մասում։ Առաջին փոփոխությունը վարչական սարքավորումների ձեռքբերման նպատակով 3 միլիոն դրամը նախատեսված 250 միլիոնով ավելացվում է, դառնում է 3 միլիոն 250 հազար դրամ։ Հա, էկոբիլի։ Դե բացատրե էկոբիլը որն է, մարդիկ իմանան։ Շատի ֆոտովոլտայիկ կայանի պայստան մասը քչացել, այդ մասն է։ Հա, ճիշտ է։ Արևային էներգիայի պանելները դնել, դրել են, այդ պեստանի մասը քչացել է, այն որ մեզ զանգեցին, քարը ասես նորից խնդրեցին, որ այդ գումարը փոխանցեք, որ իրանք բերեն նորից, չէ, չեն փոխանցել, բերեն տեղադրեն կաշխատի։ Փողոցների լուսավորության հետ կապված, սուբվենցիոն ծրագրերի հետ կապված, նախագծային հաշվային փաստաթղթերի ձեռքբերման հետ կապված, նախատեսված է եղել 1 միլիոն 79 հազար դրամ, սակայն հիմա անհրաժեշտություն կա, որ 1 միլիոն 90-ը դառնում է 4 միլիոն։ Կոնկրետ այս պահին արդեն ունենք 1 միլիոն 70 հազար փոխանցում, որը չենք կարողանում անել նախագծային հաշվային փաստաթղթերի փորձարկումից։ Բայց մինչև տարվա վերջ մեզ անելի անհրաժեշտ է լինելու թե հսկողության ծառայությունների ձեռքբերման համար, և այլնի համար, դրա համար դառնում է 4 միլիոն։ Հաջորդ Դե չէ, չես հասկնա, համոզում։ Մենք, փողոցի լուսավորության ծրագիր չունի, սուբվենցիոն ծրագիր էլ ունի, նաև ունի GIZ-ով ծրագիր, 50 լուսավորության ծրագիր։ Այդ լուսավորության ծրագրի նախահաշվային փաստաթղթերի համար գումար պիտի տանք նախագիծը կազմելու և տեխնիկական հսկողության համար։ Բյուջեի մեջը փոփոխություն կատարենք, ավելացնենք, որպեսզի և նախագծի արժեքը տանք, և տեխհսկողության արժեքը։ Ավելցնենք որ եղել։ Հաջորդը պայմանագրային ծառայությունների ձեռքբերման նպատակով մենք նախատեսել ենք 3 միլիոն դրամ, սակայն անհրաժեշտություն կա 1 միլիոն ավելացնելու։ Կապված է մեր քաղիրավական պայմանագրերի սոսը, որ դարձել է քաղիրավական, 1 միլիոն պետք է ավելացնել։ Մենակ սոսը չի դարձել, քանի որ իրենց բանը ժամկետը լրացել է, մեր օպերատորների 65 տարին լրացել է, համայնքային ծառայողներ չեն լինի, որպեսզի իրանց պահենք մենք աշխատելու համար համայնքապետարանում, օպերատորը դառնում է քաղիրավական պայմանագրով ծառայող։ Աշխատավարձը ընդհակառակ նվազում է, համայնքային ծառայողն ավելի բարձր է, քան քաղիրավականը։ Երկու ունենք, և սոսինն է, և ողջինն է, երկու։ ժամկետներ։ Հիմա այս փոփոխությունները, այս ավելացումները անելու համար պատրաստեցնում ենք ճանապարհային տրանսպորտով ասֆալտապատման աշխատանքների համար նախատեսված էր 145 միլիոն, հիմա դառնում է 141 միլիոն։ Ընթացքում պատրաստեցնում ենք Այսքանը։ Հաստատել, պարզ է։ Դե, ձեռնպահ չկա։ Հաջորդը Համայնքի սեփականություն հանդիսացող ինքնանշանակության հողամասերը ժամանակավոր կառուցման համար վարձակալության իրավունքով տրամադրելու և տրամադրման պայմանները հաստատելու մասին։ Ուրեմն այստեղ նշված հողամասերը անցյալ ավագանու նիստում քննարկել եք, հա։ Մի Մի քանի սխալ է եղել։ Մի հողի սխալ է եղել, հաշվարկը մարզպետարանն է տվել։ Համաձայն եք նշված հողամասերը դնել։ Հաստատել, հաջորդը։ Հաջորդը Հայաստան Հանրապետության Շիրակի մարզի համայնքի սեփականություն հանդիսացող անշարժ գույքերը աճուրդով օտարելու և աճուրդի մեկնարկային գինը սահմանելու մասին։ Ուրեմն էսի նույն, ինչպես վարձակալությունն էր, սխալ չէր, քանի որ դառել էր էլեկտրոնային, և հինը և անցել էր ավագանու, բայց քանի որ օրենքը փոխվել է, որ ընթացքում մենք չենք տալի աճուրդի, հիմա որպես էլեկտրոնային աճուրդի դնելու համար փոխվել է կարգը, գները, հաշվարկի ձևը, շատ-շատ չափանիշներ փոխվել է, պիտի լինի էլեկտրոնային աճուրդով։ Նույն հողամասերն են գրել։ Եթե առանձին ծանոթանալ բան կա, որոշում կարող եք տեսնել։ Որը Արեգնատեմի երկու տունն է։ Արեգնատեմի երկու տունն է, Արեգնատեմի երկու տունն էլ է Հաստատել դրական։ հողամասեր, կանամասյան բոլորը դրված են։ Եթե դպրոցի Դպրոցի երկու Մենք դրել էինք, անցել էր ավագանու, մի քանի օր համայնքային հարաբերություն է եկել, մեկը դարձնենք համայնքային կենտրոն, Արեգնատեմի դպրոցը երեք տոմիկների մեջ էր։ Մեկը թողել ենք համայնքային կենտրոն, երկուսը գնահատել ենք, մի դնենք աճուրդի, ովքեր էլեկտրոնային աճուրդի, ովքեր ցանկություն ունեն, թող գան գնեն։ Մեր բյուջեն է մուտք է մի գումար, մեր սուբվենցիոն ծրագրերը։ Հա, Հա, գնահատված է։ 3 միլիոն, 4 միլիոն տներ։ Սովորական տարի։ Ռուսների սարկած։ Էդի սկզբնական արժեքը։ Հա։ Հա, փոքր սարայներ։ Մի հատ Ռեմոնտ կատարել։ Կիսած, էլի։ Ահա ռեմոնտ կատարել։ Էլի համայնքային։ Բերեք, չափաբերեք։ Ազգային պարկի շենքը։ Ազգային պարկի շենքը մենք էլ չիրավունք։ Մի անգամ վաճառում ենք արդեն։ Շարունակ լսեք։ Հետո դուք կերած խմածս մեր վրա հաց չկա, հետո տեղը։ Ուրեմն հետո ջան։ Ուրեմն հաջորդը Շիրակի մարզի համայնքի սեփականություն համարող բնակավարի նպատակային նշանակության հասարակական կառուցողական գործառնական նշանակություն կադաստրային ծածկագրով 0.02 հեկտար հողամասի նպատակով տրամադրել Հայկուհի Կամոյի Բեկոյանին ուղղակի կարգով վաճառում։ Ընդլայնում է, հա, 0.2 հողամաս, ովքեր են համաձայն, ընդլայնման նպատակով ուղղակի վաճառքով տրամադրել։ Իրա որ պետք է կողք դնել, թող մարդը Հա, Հաջորդը Շիրակի մարզի Համասի համայնքի Համասյա բնակավայրում գտնվող կադաստրային ծածկագրով 0.29 հեկտար մակերեսով բնակավայրի նպատակային նշանակության բնակելի կառուցապատման հողամասը ճանաչել համայնքային սեփականություն։ Սա այն քարտեզներում երկու հողամաս կա, քարտեզներում գրած է քաղաքացու սեփականություն, սխալվում, բայց իրականում ոչ մեկի սեփականություն էլ չէ, դրա համար օրենքի սահմանում պիտի դարձնենք համայնքային սեփականություն, որպեսզի կարողանանք տիրապետել այդ գույքին, վաճառել կամ աճուրդով տրամադրել։ Որ գույքն էր։ 0.29։ 0.2990 Ոչ, կոդերով չգիտեմ։ Կոդերով, հա, 0010, 00, Համասյա մեջ եմ, չգիտեմ որ, ես էլ չեմ գրած։ Գող է ուզել այդպես անել։ Ես չգիտեմ, Վարդան։ Դե կլսա որ հողն է, 21։ 30 սոթով, 30 սոթով։ Համասյա մեջ քանի հող է, մեկը Նիկոլ Արմանի հողն է, մեկը Չէ, չէ, աճուրդը չէ։ Ես պրոստը նպատակային նշանակություն կտամ, քարտեզում գրած է քաղաքացու սեփականություն, մի օր դարձնենք համայնքային, հետո Սանասը ծով։ Հա, ուրեմն լավ է։ Սանասը։ 33-րդ Չէ։ Դրա համար շարունակ մսիկան չեք եկա։ Դուք իմանաք ինչ է։ Հաջորդը, ժողովուրդ ջան, հաջորդ հարցը, ուրեմն Ավագանու 27 թվականի դեկտեմբերի 17-ի որոշման մեջ փոփոխություն կատարելու մասին։ Ուրեմն էսի այն որոշումն է, որտեղ հաստատվել է մեր հաստիկացուցակը, դրուկաչափեր եւ այլն։ Դե մի երևի գիտեք արդեն, քանի որ ԶԱԳՍ-ի բաժինը, ԶԱԳՍ-ի աշխատողը համարվում է համայնքային գլխավոր մասնագետ ծառայող, վարձատրվում էր արդարադատության նախարարության կողմից, իրենց կողմից կրճատվել է, դուրս է եկել ՔԿԱԳ ծառայությունը համայնքային ծառայությունից։ Դրա համար մեր հաստիկացուցակում այլևս չենք նշում գլխավոր մասնագետ, ՔԿԱ մասնագետ, այսինչ, այսինչան հանվում է, ընդհանրապես դառնում է ազատ գլխավոր մասնագետ։ Ու ինքը էլ աշխատանքից ազատ է։ Գնաք մի բան ավելացնել, որ Տիկին Հարությունյանը հանձնարարել է մեզի, գրություն դիտել նախարարությունը, Համասյայի էլի մրցույթ անցկացնեն, գոնե համաձայն ունենան ՔԿԱ աշխատող։ Այսօր այդպես չունեն։ Ուրեմն հանրապետության բոլոր մարզերում հաստիքը թափուր է։ Մեր մոտ էլ արդարադատության նախարարությունը հաստիք չի նախատեսել։ Բայց այդ նորը վարչապետ նոր Համասյա է, Արայիկ Հարությունյանի հետ և բան Բաղդասարյան Նազենի հետ մենք զրուցել ենք, իրանք առաջարկեցին, որ մենք մի հատ գրություն բերենք, դիմենք, օրինակի հարց բարձրացնենք, մեր համայնքին չփակեն ԶԱԳՍ-ը, ԶԱԳՍ-ը մնա այնտեղ։ Այսինքն բոլոր տեղերում փակել են, բայց մրցույթ են դրել։ Մեզ Մեկը չեն մասնակցել, դրել, մեր մոտ մրցույթ չեն դրել, մեկը մեկը ցանկանում։ Այսինքն հաստիքը ազատ է դրան։ Չէ, գրությունը դրենք պատասխան եկավ, հետո մի ժամանակ։ Բան չեք եղել, ձեզի Լսեք, եթե մենք մրցույթ տվեցինք, բաց մրցույթ պետք է լինի, բոլորն էլ կարող են։ Չէ, Տիկին Հարությունյան, մրցույթը մենք չենք դնում, մրցույթը դնում է արդարադատության նախարարությունը։ Մենք դրանք ձեզի պրոստը տեղա, բան, որ սպես բան կա, տեղ եղել։ Հա, խնդիր չկա, լավ չէ, մեր տարածքում համ բացի, համ էլ աշխատում։ Բայց դե անպայման իրավական է։ Հա, չափորոշիչներ, տեղաչափ, պետք է հայտարարություն գցեն մեր կայքում։ Հաջորդը համայնքի սեփականություն հանդիսացող բնակարանը նվիրատվության կարգով Վիլենա Մարգարյանի, Դավիթ Խաչիկի Մարգարյանի, Ներսես Խաչիկի Մարգարյանի ընտանիքի մոտավորելու մասին։ Ուրեմն Համասյա 7 փողոց 29 շենք 10 բնակարան հասցեում 83 250 մետր ընդհանուր բանջարի բնակարանը նվիրատվության կարգով անհայտ սեփականության իրավունքով տրամադրել հետևյալ վարձակալներին՝ Վիլենա Մարգարյան, Դավիթ Մարգարյան, Ներսես Մարգարյանի ընտանիքի։ Պետական Ովքեր են կողմ։ Համաձայն եք։ Համաձայն ենք։ Մենք ձեռնպահ չենք։ Հաջորդը, հաջորդը օրն ու ժամը նշանակել են հունիսի 12-ին ժամը 15:00-ին։ Եթե Յոթին է եկել։ Յոթին։ Յոթը կիրակի է։ Տեղական արդեն Մեր նույնպես է, յոթին օր եկել։ Յոթը ժամ է։ Հայրենիքից հարց եկել ես։ Երրորդականը ինչ է։ Ինչ է հայրենիքի մասին։ Սևակին զանգել, Ինչպես հասկանում։ Ինչպես հասկանում։ Սա հնչի, բայց հունիսի 10-ին է։ Ներել եմ, երևի Հունիսի վերջին է։ Լսեմ, որ 17-ին է դնեն, ամեն օր ինձ սկսել լավ է շաբաթը, չէ, մնամ ես շաբաթ։ Այս շաբաթ ամեն